ժաման անում է մեկ շաբաթից կանոնությունները, կդնի գնալ էիք, այս մեկ շաբաթվա կանոզարշավը ձեր հնարավորությունները, ձեր տպավորությունները և մարդակցը ոչ պրոցեսը կարջ ներկայացրեք, ուտո անցնենք. Կիրակոսյան Արտակ, քաղաքացի որոշում սոցիալ-դեմոկրատական հանրապետության։ Ցավոք սրտի այնքան էլ տենց չի անցնել, ինչ կուզենայինք, ու առաջ երկրին իհարկե ռեյտինգային համակարգն են այստեղ, որը ձեր խաղում է, որտեղ հասկացության տեխնոցները ընկած են իրանց համակիրների համակող չենտորը հավաքելով, որպեսզի հնարավորությամբ ամեն տեղամասից շատ մարդ հավաքեն։ Երկրորդ խնդիրը, որ ես հույսանա մեր շրափատում ենք, այնց ձեր պազատում ենք, ես սեր սպիտակ խնդիրն էր, որը որ Հանրապետականն ու Նիկոլ Փաշինյանը իր հետ հենց խաղում էին խաղում, որտեղ որ քանի հնարավորություն չկար արդեն ծրագրային գաղափարական մաների մասին խոսել։ Հույս ունենք, որ ես գոնե 5 օրը մենք հնարավորություն ունենանք դրա մասին խոսել։ Չեմ կարծում, որ ես 5 օրում կհասցնենք դրա մասին խոսել, որովհետև հիմա այդ կլինեն նոր բացառայություններ, որը լինում միշտ արդեն իսկ ծրություններից առաջ նոր ձերբակալություններ ու նմանատիպ բաներ, որը խանգարում է քարոզարշավին, կայտեր հետաձգել նույնիսկ այսօր ազգային ժողովի պատգամավորի հետ կապված քիչ առաջկալություն արդացի, որ արդեն իսկ են հայտնի պատգամավորը, որը ձերբակալվել է, ամեն հնարավորը բայց ողջ ինքնուրույն դառնալ, այսքան ժամանակ սպասել էին ընտրությունների ֆոնին նոր ադիտ բարձրացնելու համար։ Այո, կամ երկու շաբաթ առաջ արվել ընտրությունների ֆոնին նոր ադիտ բարձրացնելու համար։ Դա ես համոզված եմ, որ հա նիկոլայանի գլխավորող ուսավությունը դաշինքը վերցնելու է 60 և ավել տոկոս, հա, իսկ ևս 20% փորձել նորից ինչ-որ ֆոն ստեղծելու համար ավելացնել, ճիշտ չեմ համարում այս ֆոնին, դա օգտագործվում է հայ իշխանական ռեսուրսը, այսինքն մենք կարող ենք ձերբակալություն անել, մենք կարող ենք աղմուկ բարձրացնել, որի ֆոնին նա նորից բարձրանա մեր քրոնիկ շտը։ Դա իսկ քարոզարշավը բավականին լավ արթանում է ունենք Մարզերում և Երևանում, ես դժգոհ չեմ, ըստ բավականին լավ է։ Այն Հացյան, ազգային առաջնորդության ծառայություն։ Ես նույնպես ցանկանում եմ բարձրացնել այս խնդիրը վարչական ռեսուրսների կիրառումը, որովհետև իսկապես տեսնում եմ, այո, ես ընդհանրապես ժամանակ տեսնում եմ քարոզարշավի մասնակցող մեքենաներ, որոնք ունեն պետական ավտոհանգստություն, սա վարչական ռեսուրսի կիրառումն է։ Եվ երկրորդ Եվ երկրորդը ռեսուրսների վերաբերյալ տեսեք, սա իրավական բացի, որը պետք է կարգավորվի։ Երբ որ որևէ պաշտոնյակ լինի, նախարար լինի, մարդպետ, ինքը գտնում է արտագործի մեջ և գտնում է դաշնակցի մասնակցելու, մենք ասում ենք, որ հանրանկարնումը դեռևս շարունակում է մնալ այն պատկերացումը, որ նա նախարարն է և նա մարդպետն է և նա շուտով վերադառնալու է, և այստեղ ինչ է գնում, ես ունեմ բազմաթիվ ընկերներ, բազմաթիվ արձագանքներ, որ դպրոցներից, աշխատատերերից կանչում են, որտեղ գալիս են պաշտոնյակները, ոչ մեկ չի ասում գալիս է այս դաշինքի կամ այս ներկայացուցիչը, այլ գալիս է տվյալ պաշտոնի մարդը։ Ես կարծում եմ, որ եւ մեր նախաձեռնությունը պետք է լինի այն, որ ընտրաշավից առաջ, քարոզարշավից առաջ յուրաքանչյուր պաշտոնյակ պետք է ոչ թե գնա արձակուրդի, այլ հրաժարական տա։ Քանզի նա այլևս որևէ պաշտոն չի զբաղեցնում, նա ընտրություններին մասնակցող ուժ է եւ ով գիտի ընտրությունից հետո ինչ է տեղի ունենալու։ Սա մեկ։ Երկրորդը, տեսեք, կա նույնպես խախտում, որի վերաբերյալ նախարարը խոսնակ իր բացատրությունը տվեց Երևան լինելով, 3 օր առաջ տերեր ունեցել քարոզարշավի պաշտոնների չէ հաշվումը, որը իրականում որ այսօր ադրությամբ իրավական օրենքի խախտում էր, քանզի այնտեղ հստակ նշված էր, որ գուսակցության քարոզ մենք կարող ենք անել ընտրական ուղղակի մեջ տարին 12 ամիս, բայց քարոզարշավի ընտրական քարոզարշավը սկսվում է ամսի 26-ին, 3 օր կտցնել, հագցնել այն պաստառները, որոնք
բառացյուր են ուված են ընտրությունների կարգավորման սա բայց այստեղ գիտեք ինչ նախա օրենքի խախտման մասի եթե համաձայն են բայց խնդիրը մենք ունենք պաստառներ որը մինչև օրս մենք նաշենք որը մինչև օրս չեն հասցրել կազմակերպությունները փակել այսինքն 11 օրվա ընթացքում 5-6-րդ օրը նոր մնացածինը փակվել են այստեղ խնդիր կա ֆիզիկապես հասցնելու տեսեք դուք ասում եք որ մենք օրենքը խախտում որտեղ ֆիզիկապես չենք ասում եթե նման բարակայով լինի մենք կարող ենք 120-ը կանցնել առաջացել դա եւ պատճառաբանում ենք որ ուշանում ենք եւ դրա համար մենք արագ ենք դառնում դա պատճառաբանություն չէ օրենքը գրված է չի կարելի խախտել եւ վերջ եթե քարոզարշավը սկսում ենք 26-ին ինչի մասնքան թարգես 26-ը նշելու եթե երկ ուզում ենք կցնում ենք եւ պատճառաբանում ենք չենք հասցնում սա մեր համար անտարբերական է եւ ես որպես Կոտայքի մարզից արձագանքներ ունեմ որ նո կոնկրետալով նշել են բարգավաճության կուսակցությունը որ ինչ են կատարում վստահած անձերի գումարներ են տալիս իրենց ընտանիքի անդամների քանակով ես այ իհարկե այսպես ասենք հա 8-ից կախված լուրեր են որոնք ես հույս ունեմ որ գոնե իրավապահ մարմինների կողմից ճշտվելու են մնացածը մեր աշխատանքը գնահատում է մաքսիմալ պրոդուկտիվ փոփոխում ենք զրուցում ենք եւ եթե գիտեք մեր ուսակցությունը ընդգրկել է որթեգրել է անձնապես շփվելու մոտեցում այսինքն մենք ճանաչելով այդ գումարները պաստառներ փակցնելու ուղղակի փոփոխում ենք շրջում դա չի գործողությունները գալեցիք մեծամամեցիք որ դա մի տեսակ հա զվացնելու բանկապորտաբորսն է իշխանությունը ես իմաստով բայց ավելի փոքային արմով ձեր կարծիքը հա որտեղ ես երևույթ եք կապված արտահայտել այսինքն դրիա քիչները մենք եմ տեսնում